Բարևձեզ, բարեկամներ։ Մեր նախորդ զրույցն այն մասին էր, թե 4-ից 6 տարեկան երեխաներն ինչպես են ճանաչում աշխարհը։ Այսօր մենք կխոսենք այն մասին, թե ինչպես են երեխաները ճանաչում իրենց։ Դա կարևոր է այնքանով, որքանով որ երեխայի ինքնաճանաչմանը տեղյակ լինելը մեզ հնարավորություն է տալիս ավելի քիչ դիտողություններ անել նրանց, ավելի քիչ երեխային դնել ճնշված հոգեպես անհարմար վիճակի մեջ։ Ինքնաճանաչումը ինքնին արդեն բավական բարդ մի երևույթ է, նույնիսկ մեծերիս համար, ուր մնաց թե երեխաների։ Որպեսզի պարզ հասկանանք, պարզ ընկալենք, թե որքան բարդ բան է ինքնաճանաչումը, դիմենք մի այսպիսի օրինակի։ Հոգեբանները կատարել են հետևյալ ուսումնասիրությունը։ Նախապես ծածուկ նկարել են 50 գիտաշխատողների ձեռքերը, նրանք աշխատում էին նույն հաստատության մեջ, նրանց կիսադեմն են լուսանկարել, դարձյալ ծածուկ, ուրվա գծերով, որպեսզի այսպես առաջին հայացքից ճանաչելի չլինի, ձայնագրել են նրանց հեռախոսային չեզոք բնույթի մի խոսակցություն, այսինքն առանց տարեթվերի, անունների, որպեսզի դժվարությամբ հիշվի, և ապա ձեռք են բերել նրանցից ամեն մեկից մեկական էջ ձեռագիր։ Եվ հետո 6 ամիս պահելով այս նյութերը, դրանք ցույց են տվել փորձարկվողներից ամեն մեկին և առանց ասելու, որ դրանց մեջ կան նաև իր լուսանկարը կամ ձայնագրությունը կամ ձեռագիրը, խնդրել են ուղղակի ասել, թե այդ փաստաթղթերում արտացոլվածից որն են նման իր ձեռքերին, իր կիսադեմին, իր ձայնին և այլն։ Փորձի արդյունքները զարմանք հարուցեցին նույնիսկ փորձն անցկացնող հոգեբանների մոտ։ Պարզվեց, որ նրանց մոտ 70%-ը չէր կարողանում ճանաչել իր ձեռքերը, իր ձայնը, իր ձեռագիրը և իր կիսադեմը։ Այսինքն այնպիսի երևույթներ, որոնք ծննդյան օրից մեզ հետ են, ասենք դիցուկ ձեռքերը, կարելի է դնել լուսանկարի կողքին, համեմատել և տեսնելի վերջո, թե որոնք են մեր ձեռքերի լուսանկարները։ Բայց եթե մենք չենք կարողանում այս արտաքին, շոշափելի, տեսանելի մեր հատկանիշները այդքան լավ ճանաչել, ապա ինչ կարող ենք ասել ներհոգեկան երևույթների մասին, որոնք անշոշափելի են, անտեսանելի, անորսալի և որպես այդպիսին դժվարությամբ ճանաչելի։ Եվ եթե ինքներս դժվարանում ենք ճանաչել մեր այս արտաքին հատկանիշները, ապա ինչ կարող ենք ասել ուրիշներին ճանաչելու մասին։ Նշանակում է, մենք բավական բարդ մի գործունեության հետ գործում ենք։ Երեխաների մոտ ամեն ինչ ավելի բարդ է բնականաբար, հատկապես մինչև 10-11 տարեկան հասակը։ Այսօր ներկայացնելով 5-6 տարեկանին, ասենք, որ երեխաները ավելի մեծ բարդություններ ունեն ինքնաճանաչման հարցում, քան մեծերս։ Եվ հատկապես նշված տարիքում երեխաներն իրենց ճանաչում են օգտվելով ուրիշների կողմից իրենց տրվող գնահատականներից։ Այսինքն նրանց ինքնագնահատականը ինքնուրույն և անկախ չէ։ Նրանք իրենց անձի մասին չեն կարող դատողություններ անել ինչպես մեզերը և ասել, որ օրինակ ես ունեմ այս հատկանիշը, այս հատկանիշը չունեմ կամ այս մյուս հատկանիշը ինձ մոտ ավելի քիչ է զարգացած։ Նրանք սովորաբար, երբ իրենց մասին դատողություններ են անում, փոխառնում են մեծերից այն գնահատականները, որոնք մեծերը տալիս են իրենց։ Եվ բնականաբար, եթե մեծերը երեխայի մասին որոշ կարծիք են հայտնում, մանավանդ եթե մի քանի հոգի նույն ժամանակահատվածում նույն բանն են պնդում, երեխայի համար համոզմունք է առաջանում, որ իրոք ինքն այդպիսին է։ Եվ շատ հաճախ մենք մեծերս ամենալավագույն ակնկալությամբ երեխային ավելի լավը դարձնելու նպատակով հաճախ դիտողություններ ենք անում նրան, անվանելով, որ նա թափթփված է, որ նա անպարտաճանաչ է, անկարգապահ է կամ ստախոս է և նման այլ բաներ։ Դրանով մենք այն նպատակն ենք հետապնդում, որ երեխան այլևս այդպիսին չլինի, բայց մենք ստանում ենք ճիշտ հակառակ արդյունքը, այն իմաստով, որ եթե այս տարիքի երեխային մենք պարբերաբար և հաճախ առանց հիմնավոր պատճառի անվանում ենք ծրված, անուշադիր, ստախոս, բթամիտ, տկարամիտ
Եվ նման անցանկալի այլ արտահայտություններ են թույլ տալիս նրա հասցեին, ապա երեխան աստիճանաբար մեր կողմից իրեն տրվող այդ գնահատականը յուրացնում է և իր մասին սկսում է մտածել որպես այդպիսին, այսինքն նա համոզված է արդեն, որ ինքը տկարամիտ է, սակավամիտ է, անուշադիր է, ծրված է, և դրա հետևանքով նրա մոտ առաջանում է կեղծ պատկերացում իր անձի մասին, որը ոչ մի լավ բան չի խոստանում. Նա խոսենք այն մասին, թե ինչպես է պատահում, որ մեր կողմից երեխային տրվող գնահատականի պատճառով երեխան դառնում է հենց այնպիսին, ինչպիսին մենք չենք ցանկանում, որ նա դառնա. Բանն այն է, որ ամեն ոք, ինչպես մեծերը, այնպես էլ փոքրերը, նույնիսկ մեկ օրվա ընթացքում տարբեր սոցիալական դերեր են կատարում. Այսինքն, մեկ մենք հայտնվում ենք գնորդի դերում, մեկ ընտանիքի հոր դերում, մեկ վարորդի դերում և այսպես շարունակաբար ամբողջ կյանքում։ Եվ երեխան, որպեսի որևէ դեր կարողանա հաջողությամբ կատարել, պետք է բավարարի այդ դերին ներկայացվող պահանջները։ Իրեն հատկացվող դերը երեխան ընտրում է ոչ թե ինքնուրույնաբար, այլ ելնելով այն բանից, թե մեծերը իրեն ինչ դեր են տալիս։ Եթե մենք նրան անվանում ենք օրինակ ստախոս, երեխան մտածում է, որ ինքը ստախոս է, քանի որ ինքնուրույն չէ նրա ինքնագնահատականը, և դրանից հետո, եթե ասենք որևէ կինոնկարում կամ կյանքում, եթե մեկ ուրիշի մասին մենք ասում ենք, որ նա ստախոս է, եթե երեխան գիտե, որ ինքն էլ է ստախոս, կամ մենք այդպեսին անվանել ենք նրան ջուրի մացաբար, անհիմ ձևով, նա աշխատում է ընդօրինակել այդ մարդու գծերը։ Աշխատում են դորինակել այն պարզ պատճառով, որ նրան թվում է, որ եթե ինքը ստախոս է, իրեն պետք է պահի հենց այդպիսին։ Եվ այդպես պահելով նրա մոտ աստիճանաբար առաջանում է վարքի կայուն գիծ։ Դրա հետևանքով արդեն երեխան նույնիսկ չցանկանալով ինքը իրեն պարտավորված է համարում ստախոսել։ Ինչու, որովհետև նա ցանկանում է արդարացնել մեր սպասումները, նա գիտե, որ մենք իրեն համարում ենք ստախոս, և նա, որպեսի այդպիսին լինի, այդպիսին երևը, այդպիսին ցույց տա, ստիպում ենք մենք նրան, որպեսի նա ստի։ Եվ քանի որ աշխարհն ընկալելիս մարդը իրեն ևս ընկալում է աշխարհի մյուս իրերի հետ միասին, այսինքն մարդը իրեն ճանաչում է ուրիշներին ճանաչելու, իսկ ուրիշներին ճանաչում է իրեն ճանաչելու միջոցով, ապա այս փոխհարաբերություններում մարդը ուրիշների կողմից իրեն տված գնահատականը դարձնելով իրենը, այնուամենայնիվ ինչ որ ձևով դրանք վերլուծում է, փորձում է պահել այն, ինչ իր համար հարմար է, այն, ինչ իրեն համար նպաստավոր չէ, դեն նետել, արտամղել, դուրս վանել իր հոգեկան աշխարից, որպեսզի չճնշի իրեն և հոգեկան ցավ չպատճառի։ Այսուհանդերձ երեխաները այդ արտամղումը դժվարությամբ են անում, մեծերս կարողանում ենք դա անել, և եթե մեկը մեզ ակնհայտորեն սխալ գնահատական է տալիս, մենք մեզ մի քիչ ճանաչելով ասում ենք, որ դա այդպես չէ։ Կամ եթե նույնիսկ արերևույթ ոչինչ չենք անում, հոգու խորքում մենք վստահ ենք, որ դա այդպես չէ։ Ինչ վերաբերում է փոքրերին, հատկապես 5-6 տարեկաններին, ապա նրանք չեն վերլուծում ուրիշների գնահատականները իրենց տրված, կամ լավագույն դեպքում ափսոսում և ցավում են, որ իրենք վատն են, իսկ դրանից նրանց վիճակը չի լավանում, ավելին վատարանում է, այնքանով որքանով որ այդ իրեն ուրիշի հետ համեմատելը և իրեն ուրիշից վատը համարելը կարող է երեխայի մոտ առաջ բերել թերարժեքության զգացում, իսկ հետո աստիճանաբար նաև թերարժեքության բարդույթ։ Այսինքն երեխան կարող է մտածել, որ ինքը ամեն ինչի ընդունակ չէ, որ ուրիշները ավելիին են արժանի, ինքը արժանի չէ այս կամ այն բարիքներին դիրանալու, այս կամ այն նպատակակետին հասնելու, իսկ այսպիսի մտորումներով ոշտված մի անձ, լինի դա 10 տարեկան, թե 20 տարեկան, միևնույնն է հաջողությունների հասնել չի կարող։ Իմիջայլոց երեխաների վերաբերմունքը շրջապատի նկատմամբ և իրենց անձի նկատմամբ շատ պարզորոշ երևում է նրանց նկարներում։ 2-3 հաղորդում առաջ խոսվեց այն մասին, թե ինչպես են երեխաները իրենց ընտանիքը պատկերելիս, նրանք, ովքեր իրենց մասին մեծ կարծիք ունեն, գերագնահատում են իրենց հնարավորություններն ու կարողությունները, իրենց նկարում են չափսերով ավելի մեծ, քան ծնողներին նույնիսկ։
Այս իրենց վերաբերմունքը մեծերի եւ իրենց անձի նկատմամբ բարձրորոշ երևում է նաեւ հետեւյալ հոգեբանական ուսումնասիրության մեջ. Նշված տարիքի երեխաներին ցույց են տալիս իրենց ծնողների լուսանկարները. Ամեն մեկին ցույց են տալիս 3 լուսանկար, որոնցից մեկը բնական չափսերի արտացոլում է, այսինքն պատկերված է լուսանկարչական ճշգրտությամբ, մյուս նկարը մի փոքր դեմքի նեղացումով է պատկերված, այսինքն դեմքը ավելի նիհարիկ է, ավելի նեղ է, եւ երրորդ նկարը ավելի գերացված է։ Եվ երեխաներին խնդրում են ասել, թե այս նկարներից որտեղ է, ենթադրենք, թե հայրիկը ավելի հաջող դուրս եկել։ Չեն ասում ուշադրություն դարձրեք, որն է նիհար, որն է գեր։ Եվ պարզվում է, որ այն երեխաները, ովքեր իրենց ծնողների նկատմամբ ունեն դրական վերաբերմունք, ովքեր ընդունում են անվերապահորեն նրանց հեղինակությունը, անպայմանորեն ընտրում են նրանց լայնացված նկարները։ Շատ հազվադեպ այս տարիքում հանդիպող երևույթներից մեկն այն է, որ երեխաների մի մասը սկսում է արդեն քննադատաբար նայել իր ծնողներին, սովորաբար ուրիշների մոտ դա սկսվում է ավելի ուշ տարիքում, 12, 14, 15 տարեկանում, բայց որոշ երեխաների, իրենց տարեկիցներից ավելի առաջ անցած զարգացում ունեցող երեխաների մոտ այս երևույթը նկատվում է արդեն այսօր, եւ նրանք ընտրում են իրենց երեխաների, իրենց ծնողների նեղացված նկարները։ Փորձի մի այլ փուլում, երբ ցույց են տալիս երեխաներին իրենց նկարները, դարձյալ նեղացված, լայնացված եւ լուսանկարչական ճշգրտությամբ, այստեղ արդեն երեխաներից նրանք, ովքեր իրենց թերագնահատում են, ընտրում են նեղացված լուսանկարները, ովքեր որ գերագնահատում են իրենց, ընտրում են ավելի գիրացված լուսանկարները, եւ համեմատաբար կայուն, ինչ որ չափով ճշմարտություն արտացոլող ինքնագնահատական ունեցող մանուկները, ընտրում են լուսանկարչական ճշգրտությամբ արտացոլված իրենց պատկերները։ Այս նկարների տարբերությունները, նեղացումը, լայնացումը, չափազանց չնչին չափսերով է արված, այնպես որ անզեն աչքով միանգամից ակնհայտորեն դիտելի չէ։ Բայց ենթագիտակցորեն երեխաները անպայմանորեն այդ տարբերություններն ընկալում են եւ արտացոլում են իրենց վերաբերմունքում։ Ինքնագնահատականի այս օրինաչափությունները մեզ հուշում են, որ երեխաներին ավելորդ դիտողություններ անելը, հատկապես նրանց մեղադրել այն բանում, ինչում նրանք մեղավոր չեն, նրանց որակավորել այնպիսին, ինչպիսին նրանք չեն, ասենք 6 տարեկանին ինչ որ գրիչ վերցնելու համար գող անվանել, ինչ որ պատկեր չափազանցելու, ինչ որ երևույթ չափազանցելու համար ստախոս անվանել նրան, մի օր, ասենք, տնային աշխատանքը ծրված գադարելու պատճառով նրան թափթփված, անուշադիր եւ ծրված անվանելով, նրանց չեն օգնում։ Այսինքն, եթե ուզում ենք երեխային խրախուսել, եթե ուզում ենք, որ նա իրոք չլինի թափթփված, ծրված, լինի ավելի ուշադիր, նրան պետք է մենք դիմենք խրախուսական բարերով։